Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանի քննարկում հաղորդաշարն է Երևանից։ Հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 8189765321 եւ հայաստանյան 060-3511-31 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հյուրերին։ Այսօր Նոյան Տապանի տաղավարում հյուրընկալել են պատանեկության ստեղծագործական կենտրոնի տնօրեն Նարե Արամյանին եւ նույն կենտրոնի կրթական ծրագրերի եւ միջոցառումների կազմակերպիչ Կարինե Փանոսյանին։ Բարև ձեզ, աղջիկներ, շնորհակալ եմ Նոյան Տապանի հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, մենք ենք շնորհակալ, որ տարիներ շարունակ համագործակցում եք հանուն մեր երեխաների։ Խոսենք հենց հանուն մեր երեխաների։ Յուրաքանչյուր երեխա ունի հանգստի ժամանցի եւ իր տարիքին համապատասխան խաղեր, միջոցառումներ ազատորեն կիրառելու եւ օգտվելու։ Նարե, հիմա փաստորեն դուք ղեկավարում եք մի կենտրոն, որտեղ բազմաթիվ երեխաներ, բազմաթիվ ընտանիքներ, տարբեր սոցիալական վիճակ եւ այլն։ Հիմա փորձենք հասկանալ մեր երեխաների հանգիստ ինչպես է կազմակերպվում եւ ընդհանրապես ձեր գործունեության ժամանակ ինչ խնդիրներ եք տեսնում, որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Հատկապես հիմա, քանի դեռ ամառ է, արձակուրդային իրավիճակ է, ծնողները չեն կարողանում երեխաներին հետևել եւ այլն։ Այս բոլոր խնդիրների մասին փորձենք մեր հաղորդման շրջանակներում քննարկել։ Կարևորագույն խնդիր է երեխաների հենց ժամանցի կազմակերպում, որն այսօր, իհարկե 21-րդ դարում, բոլորովին տարբերվում է մեր ժամանակվա եւ ժամանցից, եւ ընդհանուր առմամբ նաեւ զվարճալիությունները կազմակերպելուց ինչու։ Որովհետեւ այսօր երեխաները բացարձակապես ամբողջությամբ միմյանց հետ շփումը եւ ընդհանրապես աշխարհի ճանաչումն ապահովում են համացանցի եւ իհարկե այսպես կոչված խելացի հեռախոսների եւ տարբեր այլ սարքավորումների միջոցով։ Այդ է պատճառը, որ չափազանց կարևոր որ է երեխայի ժամանցը, այդ թվում եւ շփումը այդպիսի հարթակներում կազմակերպել ուսուցողական բովանդակությամբ։ Այսինքն, երբ երեխաները հնարավորություն կունենան խաղերի, միմյանց հետ շփվելու, աշատ ժամանակի տիրապետման ընթացքում կարողանալ ճանաչողության, իմացության տարբեր հարթակներ հաղթահարել եւ դա իհարկե առավելապես վերաբերում է ամռանը, քանի որ երեխաները արդեն անգամ պարտավորված չեն իրենց համար այդքան ոչ սիրելի ուսման դասավորման, այդնային աշխատանքների կատարման կրթության, այո, պարտականությամբ, ուստի նրանք ավելի ու ավելի կարող են ընկնվել մի իրավիճակում, որտեղ բացարձակ ժամանցը որևէ օգտակարություն եւ անգամ ավելին վնաս կարող է պատճառել երեխային։ Այդ է պատճառը, որ մենք մեր զարգացման ծրագրերով ինտերակտիվ շփման խաղերի երեխաներին տարբեր հանձնարարություններ տալով, որպեսզի իրենք լինեն առաջնորդները եւ լինեն իրենք կարևորող մարդիկ, այդտեղ կարողանում ենք կազմակերպել նրանց համար ամառային դպրոցներ։ Ամառային դպրոցներ, ամառային ճամբարներ, դրանք ինչով են տարբերվում ձեր պարագայում։ Մենք ճամբարային հատվածը հին ու բարի խորթային տարիներից, երբ բակային ճամբարներ էին կազմակերպում, երեխաները դուրս էին գալիս տարբեր խաղերի, հետաքրքիր շփման միջոցով եւ կարողանում էին արտահայտել, եւ դա իհարկե հիմնականում խաղերի միջոցով էր այն ժամանակ։ Այսօր այդ խաղերը եւս ունեն այլ բնույթ եւ մեզ մոտ կենտրոնում սկսած սպորտային էստաֆետայի մարզումների եւ ամենասիրելին երեխաների համար լողավազանի եւ ջրային խաղերի միջոցով եւ իհարկե այլ զարգացման ծրագրերի, որոնք երեխաներին հետաքրքիր են, դա շփումն է կենթայինների հետ, բույսերի հետ, այսինքն բնասիրական ոլորտն է, դա հայրենաճանաչողական ոլորտն է, երբ նրանց հետ մենք միասին այցելում ենք թանգարաններ, մշակութային կենտրոններ, այնտեղ տարբեր տեսակի իսկապես խաղերի միջոցով, այսինքն որևէ կերպ հնարավոր չի երեխային, գիտեք, անգամ սնվելու միջոցով ենք մենք փորձում բացատրել, որպեսզի երեխան կարողանա առողջ սնունդ ընդունել եւ ընկալել, որ դա է կարևորը։ Մենք նրան հնուց բերում ենք, հասցնում ենք, որպեսզի նա տեսնի, որ իր համար անհամեմատ ավելի համեղ է լինելու առողջ սնունդը, քան այն ամբողջ թունավորումը, որն այսօր երեխաներին շրջապատում է ամենօրյա ռեժիմով։ Եվ այսպես մենք անցկացնում ենք եւ մեր ամառային դպրոցը եւ ճամբարը։ Փաստորեն ձեր օջախը փոքրիկ է, մոտավորապես քանի երեխայի մասին ենք խոսում։ Ընդհանրապես մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով 700 երեխաների հետ, բայց տարվա ընթացքում եւ զարգացման ծրագրերում եւ իհարկե ամառային ճամբար դպրոցներում կարողանում ենք ներգրավել ավելի քան 2000 երեխա։ Կարինե, փաստորեն միջոցառումները կազմակերպում, սովորաբար ինքներդ եք այդ նախագծի հեղինակը, թե երեխաների հետ կարողանում եք խոսել, նրանց հետ այն ինքեն ձեզ հուշում, ինչ են ուզում կազմակերպել։
Եվ այդ միջոցառումների բովանդակությունը ինչու եմ ձեզ այդ հարցում, որտեղ դուք մշակույթի մարդ եք, դուք նույնիսկ ձեր Facebook-ում, ձեր Edge-ում ամեն անգամ գրում եք, որ այսօր այս կոմպոզիտորի ծննդյանօրն է, հիշեցնում եք, այսինքն հայկական մշակույթը նույնիսկ փորձում եք ձեր սոցիալական ցանցի միջոցով երեխաները այն ինչի մասին չգիտեն, թեկուզ մեծերը, այդ մասին տեղեկությունը հայտնել։ Երկար տարիներ աշխատելով երեխաների հետ մենք սովորել ենք սովորել երեխաներից։ Հետաքրքիր է, որ երեխաներն իրենք են հուշում, իրենց վարքով եւ իրենց դասին մասնակցելու միջոցով, մեթոդով, թե դու ինչ պետք է իրենց մատուցես։ Եվ բարեբախտաբար մենք ընկել ենք ճիշտ հունի մեջ եւ կարողանում ենք առավելագույնը այս պահին ինչ կարող ենք, ինչ մեր երկրի, մեր դպրոցի եւ մեր անձերի սահմաններում ներկայացնել, փորձում ենք ներառել մեր կրթական ծրագրերում։ Մի փոքր հերվից կամ մենք երեք հիմնական ոչ ֆորմալ ձև ունենք երեխաների հետ աշխատելու։ Առաջինը ինտերակտիվ կամ խաղարկային դասերն են, որոնք երեխաներին դուրս են բերում այդ նորմատիվային ձևերից, այսինքն դաս հանձնարարել, սովորել, գալ պատասխանել, գնահատական ստանալ, փոխարինելով դա խաղ հարց-պատասխան խաղալիքներ, տարբեր պարագաներ օգտագործելով երեխային ներգրավել մի թեմայի մեջ, որտեղ ինքն է դոմինանտ, այսինքն ինքն է որոշում, ինքը պատասխանի թե ոչ, ինքը հարց տա թե ոչ, ինքը այդ պարագայում որոշում կայացնի թե ոչ, եւ դա երեխաներին շատ է դուր գալիս։ Դրա համար մեկ դասը վերածվում է մի քանի դասի սովորաբար, եւ այն դպրոցները, որոնց հետ աշխատում ենք, այդ մասին քիչ հետո կպատմեմ, վերածվում են գործընկերների եւ այդ դպրոցները մասնակցում են տարեվերջյան մեր մեծ միջոցառումներին։ Երկրորդ այդ միջոցառումներն են, որոնց շատերը, նաև ձեր լրատվական ընկերությունը ամեն տարի մասնակցում է, եւ ամենահայտնի մեր միջոցառումներից է բնասիրական դիմակահանդեսը, որը մեր տարեկան ամփոփումն է, կարելի ասել, եւ բազմաթիվ դպրոցներ, որոնք տարվա ընթացքում այդ դասընթացների մասնակցել են հատկապես բնասիրական ուղղություններով, ներկայանում են եւ ներկայացնում են իրենց տարվա ընթացքում արած աշխատանքները։ Եվ իհարկե Նարեն արդեն նշեց, մեր այցելությունները տարբեր մշակութային հուշարձաններ եւ թանգարաններ։ Դուք չեք պատկերացնի, թե երեխաները որքան ճկուն են եւ ընկալունակ, երբ նրանց հետ խոսում ես մշակույթի մասին։ Եվ եթե հաճախ ծնողները, որոնք մասնակցում են այդ միջոցառումներին, զարմանում են, թե ինչ կապ ուներ այս թանգարանը կամ այս թեման մեր դասընթացների տարածրակ, երեխան շատ ավելի արագ է ընկալում եւ հետո ծնողին է սովորեցնում։ Իսկ մեր երկրում շատ խնդիրներ կլուծվեն, եթե մեր երեխաները շատ ավելի լայն շրջանակ ներով ներառված լինեն մշակութային կյանքին եւ ավելի շատ գիտելիք ստանան հենց մեր մշակութային կարևոր տարերից։ Լինի դա թանգարան, լինի հուշարձան, լինի գնամիջավայր, մենք ունենք ֆանտաստիկ երկիր, գիտենք 24,000 եւ ավելի հուշարձան, մի քանի կլիմայական գոտի, եւ մենք չենք էլ պատկերացնում ինչ հարստության մեջ ենք ապրում, եւ բարեբախտաբար մեր երեխաները շատ արագ են դա հասկանում, ընկալում, եւ շատ հաճախ այն դպրոցները, որոնց հետ մենք համագործակցել ենք, կազմակերպում են իրենց մոտ տարբեր մշակութային եւ վնասիրական խմբակներ։ Նարեն կարող է դա հաստատել ներկայացնելով այդ ծրագրերից մի քանիսը։ Նարեն, սովորաբար երեխաները, երբ գալիս են ձեզ մոտ, նրանց աշխարհը արդեն փոխվում է, այսինքն նրանք ընտանիքներից են գալի, որոնք ունեն իրենց բազմաթիվ խնդիրների, ինչպես եք կարողանում այդ երեխաներին միավորել հենց այդ մի քանի ժամվա ընթացքում, որպեսզի մոռանան իրենց խնդիրները։ Ինչ է կարևորը, որտեվ այս մեր ներքաղաքական իրավիճակն էլ ամեն դեպքում իր ազդեցությունը ունենում են ընտանիքներում, եւ նույնիսկ մենք տեսանք, որ հունիս 1-ին երեխաների այդ միջոցառման ժամանակ այդ միջոցառումներն էլ քաղաքականացվեցին կարգախոսներով, նկարներով եւ այլն։ Ինչը մեզ համար իհարկե անթույլատրելի է։ Ինչու, ոչ թե որովհետեւ ծնողներն իրավասում չեն, իրավունք չունեն երեխաներին ներգրավելու իրենց ցանկացած միջոցառումներում, ամենևին մենք ոչ թե փորձում ենք բռնանալ մեծահասակի կամ համայնքի կամքին, այլ հակառակը, երեխաները միշտ պետք է լինեն իրենց համար հարմարավետ, ընկալելի եւ խնդիրներ չառաջացնող միջավայր։ Եվ այն ազդակները ստրեսային, որոնք երեխաներն այսօր ունեն արտաքին աշխարհից, բացարձակապես լավին չի տանելու, որովհետև յուրաքանչյուր տարիքում մարդ ունի իր զարգացման համար
բարենպաստ բնամիջավայր եւ մեծահասակների պարտավորությունն է դա ապահովել։ Եվ այդ է պատճառը, որ մեզ մոտ ոչ մի որևէ տրամաբանություն չկա, քաղաքական որևէ գործընթացի, նախ երեխաները դա չեն կարող հասկանալ, դա հնարավոր չի ընկալել այնպես ինչպես մեծահասակները։ Երկրորդ հերթին, երեխաների զարգացման ծրագրերի կարևորագույն հատվածը դա իրենց համար, իրենց ընտրությամբ, իրենց մասնակցությամբ եւ նախաձեռնողականությամբ գործողություններ անելն է։ Որը կան կարճատև գովազդային դաթարի, որից հետո կշարունակենք, հարգելի հայրենակիցներ, հետևեք քիչ անց կվերադառնանք տաղավար։ Իրանցյալի պատմությունը չիմացող ժողովուրդը երբեք չի կարող ապագա ունենալ։ Դու կարող ես իմանալ քո անցյալը։ Անիտուրը մայիսից հոկտեմբեր ամիսներին կազմակերպում է 4-15 օրյա շրջագայություններ դեպի պատմական Հայաստան, Կիլիկիա եւ Կապադովկիա, Կարս, Անի, Վան, Էրզրում, Եդեսիա, Ադանա, Արարատ, Նեմրութ եւ Մուսալերներ, Հեքիաթային Կապադովկիա, հաճելի հանգիստ բարձրակարգ հյուրանոցներում, որից 4 օրը միջերկրականից ով է ձերքին։ Տեսեք, ճանաչեք, սիրեք հայոց հավիտենական հայրենիքը։ Անի Տուր, դեպի ակունքներ։Hello to everyone. I am Benjamin Bogosyan, the host of the Viewpoint program on Noyan Tapan TV. Every Monday on the YouTube channel of Noyan Tapan TV, you will listen my assessments and analysis on the events which happened inside and behind Armenia. We will analyze the situation, domestic politics, foreign politics, and also the regional and international security dynamics. Every week on Noyan Tapan TV YouTube channel. Viewpoint with Benjamin Pogosyan. Tamara Paghpaghak, miak paghpaghakne, vor 98 թվականից ներմուծվում է Ամերիկա եւ ունի միջազգային բոլոր պահանջները բավարարող համապատասխան վկայական։ Աշխարհի տարբեր երկրներում լավագույն գնահատականի արժանացած եւ 2016-ի տարվա լավագույն պաղպաղակ։ Բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Tamara Paghpaghak, եւ օգտակար եղեք ձեր հայրենակիցներին Հայաստանի մեջ։ Ձեր հիշարժան միջոցառումներին եւ խնջույքներին հրամցրեք լավագույնը, հայկականը, վստահություն եւ բնական համ։ Tamara, վայելեք գերագույն հաճույք։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան Տապանը կրկին եթերում է եւ շարունակենք մեր զրույցն, արի ես ստիպված եղա դեզ ընդհատելու։ Չի, հճելի էր, մի փոքր շունչ քաշեցի։ Պաստորեն, պետք է այնպես կազմակերպել ամբողջ ձեր process-ը, գործընթացը, որ երեխան այդտեղից տանի իր սովորածը տուն եւ ոչ թե տնից բերի, որտեւ երբեմն ընտանիքներից բերվում են այնպիսի անհաջող իրավիճակներ, որ դրանք ավելի շատ շուտ են ընթորինակում, քան ուսուցչի խոսքը կամ ձեր դաստիարակը եւ այլն։ Ինչպես եք այդ ամենը կարողանում կարգավորել։ Մենք, այսինքն եւ դուք եւ մենք հիանալի պատկերացնում ենք, թե ինչեր կարող են լինել երեխաների հետ, սկսած անվտանգությունից եւ վերջացրած նրա սոցիալիզացիա իր ընտանիքում։ Իրականում որքան էլ տարօրինակ լինի, միշտ մենք խուսափում ենք խոսել անգամ այն իրավիճակներից, երբ պետությունը փորձել է անում խառնվել ընդհանուր առմամբ այսպես կոչված ընտանիքի ներքին հարցերին, բայց մյուս կողմից էլ պետք է հասկանալ, որ չէ որ խոսքը չի գնում միջին ճիշտ սոցիալիզացիայով, քիչ թե շատ արժանի առնվազն քաղաքացի դաստիարակող ընտանիքի մասին։ Չափազանց շատ են այսօր վտանգները եւ մենք դա տեսնում ենք մեր ամենօրյա աշխատանքում աննկարագրելի լիե մի կողմից այն հիանալի օգուտ, այն կարևորությունը երեխայի կողմ նկատմամբ ծնողի կողմից տրվող սերն ու հոգատարությունը եւ մյուս կողմից այն բացարձակ անտարբերությունը նրանց կրթության եւ զարգացման նկատմամբ եւ այդ անճաշակ, ցածրորակ, միայն դեպի վատը տանող օրինակները, որոնք կարող են տեսնել երեխաներն իրենց շրջապատում։ Այդ է պատճառը, որ մենք արդեն վաղուց կիրառում ենք երեխայից ծնողին տարվող իմացությունը, երբ երեխաները սովորում են տարբեր բաներ եւ օրինակ նույն կենթանիների նկատմամբ կամ ծառերի նկատմամբ հոգատարությունը, հայրենաճանաչությունը կամ եկեղեցու պատմությունը կարողանում են իրենք տանը պատմել եւ ծնողները գալիս եւ ուրախության եւ գովասանքի խոսքեր են ասում, թե իրենց երեխաների եւ թե մեր նկատմամբ։ Եվ սա պետք է լինի ոչ միայն շարունակական, այլ պետական հոգացության բարվող ծրագրեր։ Ցավալիորեն այսօր մենք քիչ ունենք այդպիսի ծրագրեր եւ պետք է դրանք իհարկե զարգացնել։
Պետությունից խոսեցինք, հունիսի 27-ին պաստորեն կառավարությունը որոշում կայացրեց, որ ճամբարներից հիմնականում պետք է օգտվեն զոհվածների և հաշմանդամություն ունեցող ընտանիքների երեխաները. Որքանով է միշտ առաջնահերթությունը տրվում է այդ երեխաների և սոցիալապես անապահով երեխաների, իսկ մնացած դեպքերում որքանով են դրանք արդյունավետ, որտեղ եթե զոհվածների երեխաներն են, այսինքն այդ երեխաները մի միջավայրում են ընկնում, որտեղ բոլորը նույնից են խոսում, թե պետք է նրանց փոխել այդ փուլային, ոչ թե փուլ առ փուլ, այդ խառնել այդ փուլերը, որ ինչպես պետք է այդ ամենը կազմակերպել։ Երեխաներին երբեք պետք չէ խմբավորել, անկախ այն հանգամանքից, թե ինչպիսի ցուցիչներով ենք մենք դա անում։ Այո, երբ մարդիկ խորը հատկապես կոլեկտիվ ստրեսի մեջ են, երբ ունեն կորուստ և առավել ևս մահ, և երբ խոսքը գնում է հատկապես զոհվածների մասին, մյուս կողմից էլ երբ սոցիալապես երկարատև անապահով վիճակում գտնվող ընտանիքների մասին է խոսքը, կամ առանձնահատուկ իրավիճակներում հայտնված, կամ առանձնահատուկ կարիքներով, այո, սկզբնական շրջանում նրանք ցանկություն ունեն միավորվելու, չէ՞ որ և վիշտը, և խնդիրը, և այլն միավորում են։ Մյուս կողմից էլ առաջին փուլի հաղթարումից հետո միանշանակ երեխաներին պետք է սոցիալիզացնել միասին, և մեզ մոտ կենտրոնում ընդհանրապես չկան ուղղակի առանձնահատուկ երեխաների համար խմբեր կամ այլ, նրանք բոլորը անկախ իրենց պայմաններից, և ոչ ոք չի կարող իմանալ մյուսի պայմանը, բացարձակը նույն ձևով, անգամ նույն հագուստով, նույն տեսակի աշխատանքով, նույն գործողությունների մեջ են ներգրաված, և դա իհարկե անհատույց սկզբունքով, որովհետև մենք պետք է հասկանանք, ինչպիսին կարող է և պետք է լինել համայնքի ներդրումը, դա կլինի Երևանում, թե կլինի իհարկե մարզային համայնքներում, որպեսզի երեխաների միջև բացարձակ հավասարությունը կարողանա բերել նրանց համաչափ զարգացման։ Եվ մյուս կողմից էլ հաշվի ենք առնում, որ այո, այդպիսի խավի, խմբի ներկայացուցիչ երեխաներն ու ծնողները պետք է հնարություն ունենան միասին նույնպես օգտվել այնպիսի հնարություններից, որոնք պետք է տրամադրվի պետության կողմից։ Այստեղ մենք ևս ունենք ճամբարներ և իհարկե ամառային դպրոց, որում ներգրաված են բացարձակապես տարբեր խմբի երեխաներ և առանձնահատուկ կարիքներով, և իհարկե զոհվածների քույր եղբայրները և այլն, և երեխաները, և նրանք ապահով ընտանիք, անապահով, մենք դա ընդհանրապես ոչ էլ, և տարբեր ազգերի անգամ, այնպես որ այդպիսի խնդիրը մեզ մոտ բացարձակապես հանված է։ Կարին է, պաստորեն, երբ որ երեխաներին հավաքում եք, այդ պահի ինչ-որ միջոցառում պետք է կազմակերպեք, սովորաբար երեխաները հումորի կողմնակիցներ են, չէ՞ սկզբից, որ ավելի թեթև է։ Ինչ կասեք մեր մշակույթ մտած այդ հումորային մշակույթ, ասեմ, թե հեռուստաէկրաններից ինչ-որ տեսնում են, համացանցից ինչ-որ տեսնում են, վերջերս բավականին խնդիր է դարձել այդ TikTok ասված երևույթը երեխաների շրջանում, ինքնասպանության փորձերը մենք տեսանք դեռահասների, անչափահասների, թմրամիջոցների կիրառման ժամանակ մենք տեսանք, որ երեխաներ, ոչ թե երեխաներ, դեռահասներ ու պատանիներ ունենք արդեն։ Այս ամենը, դուք այն մարդն եք, որ անընդհատ այդ պուլսի վրա եք և… Ուրեմն, սկսեմ նրանից, որ երեխաները բացասական ինֆորմացիան կրթության մեջ չեն ընկալում։ Այսինքն, երբ մենք երեխային մատուցում ենք խնդիրը, խնդրի տեսանկյունից, երեխան դա չի հասկանում և բոլորովին հակառակ ռեակցիան է լինում, այո։ Մեր գործունեության հիմքում ընկած է մի շատ կարևոր գաղափար՝ երեխային մատուցել բացասականը դրական ֆոնի մեջ։ Օրինակ, ձեր նշած այդ խնդիրներից, օրինակ համացանցային խնդիրները, մենք գիտենք, որ նույն դանակը մեկի ձեռքում խոհարարական գործիք է, մեկի ձեռքում մարդու կյանքը փրկելու գործիք է, մեկ ուրիշի ձեռքում կարող է դառնալ հանցանքի սուբյեկտ, և տվյալ պարագայում դիտարկել, որ սոցիալական ցանցը միանշանակ վատ բան է, ստացվում է, որ մենք մի տեսանկյունից ենք խոսում։ Մենք պետք է կարողանանք գտնել ձևերը, և իհարկե մենք աշխատում ենք այդ ուղղությամբ, թե ինչպես մատուցել նույն սոցիալական հարթակը երեխաներին, որպեսի դա նրանց համար դառնա ոչ միայն օգտակար, այլ նաև ուսանելի իրենց հասակակիցների համար։ Երբ դուք հարցրեցիք եթերից հնչող այդ հումորների մասին, ներեցեք, մենք ունեցել ենք ֆանտաստիկ թատրոն մինչև 90-ական թվականները, որտեղ ունենք, օրինակ, Կարպ Խաչվանքյան, Ենգիբարյանը մեր ամենաֆանտաստիկ դերասաններից մեկը, որը տրագիկոմեդիայի մեջ լավագույն կերպարներից մեկն էր, բայց
Չգիտես ինչու այսօր գրական հայերենը դուրս մղվել, մինչդեռ մենք հիշում ենք թե նրանք ինչ Խաչվանքյան ինչ գեղեցիկ հայերենով էր հումորանում եւ դա բոլորի համար շատ ծիծաղելի էր եւ դրա մեջ ոչ գրեհկություն կար, ոչ ծաղր կար, ոչ վիրավորան կար, ոչինչ չկար։ Այսօր եթերից հնչող հումորը, ներողություն եմ խնդրում բոլոր մարդկանց, ովքեր զբաղվում են հումորով, հակակրթական է, որովհետեւ դա երեխային չի տալիս այն կարևոր ուղղությունը, որ երեխան պետք է բռնի զարգացման եւ կրթության ճանապարհին։ Եվ հետո զարմանում ենք, թե ինչու ունենք այսպիսի անորակ եթեր, ինչու ունենք վատ խաղով նորահայտ դերասաններ եւ նրանց կողքին լավ դերասանները արդեն քիչ են արժեվորվում։ Եվ բազմաթիվ այլ խնդիրներ են ի հայտ գալիս եւ առաջին պլանում տեղավորվում ցավոք սրտի։ Որպեսզի մենք բոլոր այս խնդիրներից ազատվենք, մենք պետք է գիտեք, այստեղ միայն մեր գործունեությունը բավարար չէ, այստեղ նույնպես պետության դերը, այո, անելիք բոլոր ունեն, բայց երևի այս պարագայում պետք է խստագույնս ինչ-որ քայլեր ձեռնարկվեն, օրինակ հանձնաժողովներ, որոնք կվերահսկեն եթերային խոսքը, եթերային երաժշտությունը, մենք չմոռանանք, որ երաժշտությունը նույնպես կարևորագույն տար է պետականության կառուցման գործում։ Կոմիտասը 12 տարեկանում սկսեց զանազանել երաժշտության տեսակները, հա, մաքրեց ազգային երաժշտությունը տարբեր թուրքա, քրդա, արաբական մոտիվներից, այսօր մեր չափահաս մարդը չի կարողանում տարբերել եւ հաճախ այդ ոչ ժողովրդական, ժողովրդի լեզվով ասած, ռաբիս երաժշտությունը մատուցվում է որպես ժողովրդական։ Իսկ դա խնդիրներից չարագույնների մեջ է մտնում, որովհետև երաժշտությունը մեկ օրվա խնդիր չէ, դա տարիների խնդիր է, իհարկե, որը հիմա մաքրել է։ Մենք զբոսաշրջիկներին տանում ենք մշակութային վայրեր, որտեղ հնչում է թուրքա-արաբական, պարսկական մոտիվներով երկ երաժշտություն, վատ կատարողականությամբ, որովհետև մենք, օրինակ, դուք լսել եք պարսկական ժողովրդական երգեր կամ արաբական, այդ նույն կլկլոց կոչվածները, որոնք այնքան պրոֆեսիոնալ ու գեղեցիկ են արվում, իսկ հայկական ռաբիսի մատուցմամբ դա դառնում է, չգիտեմ ինչպես նկարագրել անկեղծ ասած, որովհետև բառեր չկան, որոնք կարող են ճիշտ բնութագրել այդ իրավիճակները։ Փոխարենը մենք ունենք ֆանտաստիկ երաժշտություն եւ նույնիսկ ժամանակակից մշակումներ, որ լսում ես, փշակավում ես, ասում ես, այս ինչ հանճարեղ երաժիշտներ են ծնվում մեր օրերում, որոնց մենք չենք ճանաչում, եւ նրանք թիկունքում են աշխատում եւ զբոսաշրջիկի աչքին չեն երևում։ Իսկ ինչու եմ նշում զբոսաշրջիկի կարեւորությունը, որովհետեւ նա տեսնում է մեր երկրի դեմքը, գալիս է, տեսնում է, գնում է աշխարհին, ներկայացնում է, եւ մենք հատկապես 20 թվականի աշնանից հետո, երբ աշխարհին պետք է առավել եւս հզոր մշակույթով ներկայանենք, կարծես թե հետ ենք գնում, եւ տեսնում ենք, որ հարևանը, որը վերցրեց մեզից այն գողանալով, տանելով, հենց այստեղ մենք բախվում ենք այն խնդրին, որ երկիրը սկսվում է մշակույթից, որովհետեւ նույն այդ հարևանը կամ ավելի պարզ խոսենք, թշնամին վերցրել է թեման եւ ներկայացնում մշակութային դաշտում, սա ալբանական եկեղեցի է, սա մեր պատմությունն է, հայերը գողացել են մեր պատմությունը, այսինքն խնդիրը պատերազմը մշակութային է, եւ մեր երեխաները, որոնք կտրվում են մեր ազգային մշակույթից, նրանք հայտնվում են թակարդի մեջ, նրանք կարող են մի օր հավատան, որ այդ հարևանը կամ թշնամին ներկայացնում է ճշմարտությունը, իսկ երբ կարող են հավատան, երբ իրենք չգիտեն իրենց պատմությունը, իրենք չգիտեն իրենց մշակույթը, եւ մեր կրթության մեջ մենք շատ ավելի պետք է կարևորենք երեխային կերպարվեստի եւ երաժշտության դասերի ժամանակ հաղորդակից դարձնելու մեր արմատներին, որովհետեւ դա առաջնային խնդիր է մեր գիրը, մենք տեսնում ենք, որ մարդիկ կան, որոնք շարունակում են գրել լատինատար մերժելով հայկական գիրը, իսկ մենք գիտենք, որ աշխարհում ընդհանրապես 46 ժողովուրդ ունի գիր 7000 կենթանի լեզուների պայմաններում, եւ նման հարցերը անտեսելու պայմաններում մենք ունենք այն, ինչ այսօր ունենք, եւ երբ մարդիկ վիճում են այն մասին, թե մշակույթը շատ կարևոր չի, մենք թողած կարևոր հարցերը սպառվում ենք մշակույթով, ներողություն, մշակույթը առաջնային կարևորություն ունի, այլապես մեր հարևանը պատերազմ չէր մղի մեր դեմ եւ չէր հայտարարի, որ դադիվանքը հայկական ժառանգության մաս չէ կամ շուշին հայկական չէ։ Նարե պաստորեն, մենք տեսանք, որ մեկ ամսից ավել ընդդիմությունը, այդ ընդդիմության շարժումը եւ փողոցներում հնչում էր Զարթնի Լաո երգը, այսինքն սրանք այն իրավիճակներ են, որ հնարավոր չէ, որ կենտրոնում երեխաները ձեզ հարցեր ուղած չլինեն, կամ թե կոզ անդրադառնանք նրան, որ ցույցերի ժամանակ մասնակցում էին երեխաները առանց թուրքի Հայաստան
Nicol Davachan, այսինքն այս ամենի մասին, երբ որ երեխան է խոսում, ինչպես վստահ լինել, որ երեխան ինքը դա հասկանալով է խոսում, կամ մենք տեսանք Արցախում երեխաները դուրս էին եկել, ցույցեր են կազմակերպում, ներկայիս մեր վարչապետի, ինչի մասին է այս ամենը խոսում, արդյոք ճիշտ է այն ամենը, որ երեխաները մասնակցում են այս քաղաքական գործընթացներին? Որպեսզի մենք հասկանանք ինչ է կարելի եւ ինչ չի կարելի, օրինակ ժողովրդավարական իրավական երկրներում, մենք պետք է ասենք, որ ցանկացած հասարակական շարժում, անկախ դրանից ովքեր են հիմքում, որքան մարդ է ներգրավված, երբ է դա տեղի ունեցել, ում դեմ կամ կողմ, միևնույն է ինքը պետք է լինի, այսպես ասած, ընկալելի, այսինքն, որովհետև ժողովրդավարական երկրներում դա պետք է լինի սովորական ու նորմալ։ Մի ցավալի բան պետք է ասել, որքան էլ մենք ուրախանում ենք մեր երեխաների հաջողությամբ եւ այլն, եւ մենք փորձում ենք միշտ դրականը տալ, ցավալի է այսօր նաեւ փաստել, որ մենք իրապես հետամնացենք մեծամասամբ, որովհետեւ մենք չենք կարողանում այսօր ընկալել ինչ այլակարծությունը, ինչ է տարբեր ընտրությունը, որ մարդ յուրաքանչյուր իմաստով ունի ընտրության իրավունք, եւ որ մենք պետք է հասկանանք ում ինչ ընտրելը, առավել եւս եթե մենք ուղղորդում ենք երեխան ինչին պետք է ուղղորդենք։ Արդյոք ճիշտ է երեխաների կրթադաստիարակչական աշխատանքը, այդ թվում հայրենաճանաչության ոլորտում, թշնամանքի միջոցով։ Մենք համարում ենք, որ ոչ։ Մենք կարծում ենք, որ պետք են ուղղակի ցույց տալ նախավարժ տարբեր երկրների, տարբեր ազգերի, էթնիկ խմբերի եղելությունը, պատմությունը, իրականությունը, նրանց մշակույթը, մյուս կողմից ցույց տալ, թե ինչպիսի ներդրում ունես դու և ինչպիսի ձգտումներ պետք է ունենաս դու, և ցույց տալով ինչն է մեր հասարակության մեջ բացարձակ փտած, այլասերված, բարյուալըքված, պատկերացումներն ինչու են այդպես աղավաղված, միևնույն է մենք չենք կարող անել բացասական ուղղությամբ, անգամ խոսելիս հայոց ցեղասպանության մասին, մենք դա երեխաների հետ անցնում ենք հեքիաթի պատմվածքի միջոցով, որը տանում է դեպի պայքար, ոչ թե ատելություն։ Եվ այն, որ մենք այսօր բացարձակ չունենք որևէ վերահսկողություն այն ատելության մթնոլորտի նկատմամբ, որը ստեղծվել է, և որը տրամաբանորեն կստեղծվեր, որովհետև եթե պետությունը տարիներ շարունակ քարոշչական, իրազեկման, կրթական աշխատանքներ չի տանում հասարակության հետ, կարելի չի կարելի հանդուրժելի անհանդուրժելի միջև, այսօրը գալու է անպայման։ Եվ մենք մոռանալու ենք, ինչ տարիքից է պետք երեխաներին ներգրավել, ինչպիսի գործողություններում, ինչն է երեխային օգտակար, և ինչն է այսօր, անգամ եթե մեզ համար այո հայրենաճանաչության տեսանկյունից երեխաները կարող են լինել դրոշներով, պետք է ճանաչեն բոլոր խորհրդանիշները, և Հայաստանի Հանրապետության, և Արցախի Հանրապետության, և ընդհանրապես այն ամբողջ պատմության, որը հայ ժողովուրդ ունեցել է և օրինակ է ծառայել այլոց համար, բայց այսօր փորձել կենցաղային մակարդակի վրա իջեցնել, դա որևէ կերպ թույլատրելի չի կարող համարվել, և մենք շատ-շատ աշխատանք ունենք անելու, մենք քննադատական չենք տալիս դա լավ է թե վատ։ Բայց նման դեպքերի ժամանակ մենք տեսնում ենք, թե որտեղ են կաղում և որտեղ է դատարկ։ Այո, այո, դա ակներն է, որ մենք դաս ենք կաղում, ինչն է պետք շտկել։ Այ երբ որ մենք փորձում ենք գնահատել, սա լավն է, սա վատն է, նա ճիշտ է, դա սխալ է, այստեղ էլ մեր սխալը սկսվում է, որովհետև մենք դեռ ոչինչ չունենք հասկանալու համար, ինչպիսին է մեր ազգային նպատակը, և մենք ուր ենք տանում մեր երեխաներին որպես ապագա արժանի քաղաքացիներ։ Այստեղ լրացում անեմ Նարեին, հիշելով, որ 20 թվականի աշնանը մենք երեխաների հետ աշխատելիս, մոռանալով բոլոր այն թեմաները, որոնց մասին մինչ այդ դասերի ժամանակ խոսում ենք, առաջին պլանում պահում ենք մեդիագրագիտությունը, որպեսզի երեխան ճիշտ կողմնորոշվի, ինչպես իրեն պահել հասարակության մեջ, սոցիալական ցանցերում եւ այլն, առաջին օգնության անպայման խնդիրներն ենք վերհանել, եւ խոսում ենք մեր հաղթական էջերի մասին, մենք խոսում ենք ստարտարապատի մասին, մենք խոսում ենք վարդանանց պատերազմի եւ բոլոր այն հերոսական էջերի մասին, որոնք պետք է ոգեշնչեն և ուժ տան երեխաներին, որովհետև դժվար էր այդ պայմաններում երեխային բացատրել, թե ինչ է պատերազմ, ինչի համար է դա տեղի ունենում, մանավանդ երբ երեխան նայում է քեզ և հարցնում, հայրս տուն գալու է թե ոչ, ինչ պատասխանես այդ երեխային, դրա համար միանշանակ երեխայի հետ պետք է խոսելիս շատ զգուշ լինել, ինչի մասին ես խոսում, ինչպես ես դա մատուցում, երեխան չպետք է հույսը կորցնի, բայց միևնույն ժամանակ նրան չպետք է խաբել և կեղծ հույսեր փայփայել, բայց միևնույն ժամանակ պետք է նրան
ուղորդել, որ նա կրում է որոշակի պատասխանատվություն իր ազգային պատկանելության մեջ դեր ունենալու համար, բայց բեր չդնել երեխայի վրա, որովհետև եթե նա հասկանա, որ իրենից է կախված ազգի ճակատագիրը, այլ ոչ թե նա մասնակցություն ունի ազգի ճակատագրում, երեխան գուցե չհաղթահարի։ Եվ հավատացեք, այս առումով մեզ համար շատ ավելի լուրջ անելիք կա ամբողջ երկրի մակարդակով, մենք պետք է ճիշտ հասկանանք ինչպես աշխատել երեխայի հետ, երբ խոսում ենք քաղաքական, աշխարհաքաղաքական և ռազմահայրենասիրական թեմաների մասին, որովհետև տրավման, որը կստանա երեխան այն տարիքում, երբ նրան պետք է մատուցել այն թեմաները, որոնց մասին նշեցինք, կարող է դառնալ ճակատագրական ոչ միայն իր համար, նաև իր հասարակության մեջ ունեցած դերի համար։ Տեսեք, այդ ցույցերի ժամանակ ես նման դեպքի հետ եմ առնչվել, որ երբ երեխան չի քնում, եւ որ հարցնում ես ինչու չես քնում, արդեն ժամն է քնելու, նա ասում է, երկիրը ամբողջը թուրքերով է հիմա լցված, եւ ես վախենում եմ, որ թուրքերը կարող են եւ մեր տուն գալ, եւ հետո բացատրում ես, բա մեր զինվորները ինչի են սահմանում եւ այլն, այսինքն այս ամենը կազմակերպելու ժամանակ այդ թրքացումը Հայաստանի եւ այս ամենը, նա դուք ինչպես նշեցիք, երեխաների հոգեբանության վրա է լիազում եւ զարգացման վրա, արդյոք մենք ճիշտ ուղի ենք ընտրել, թեկուզ որպես ընդդիմություն, թեկուզ իշխանություններից դժգոհ մարդիկ, այսինքն այդ թուրք լինելու մասին, թրքացման մասին, թուրքերը մեզ շրջապատել են, բոլորը թուրք են, պետք է այդ ամենը խոսել երեխաների ներկայությամբ, թե ցավալի օրինակ բերեմ, հենց էլի պատերազմից հետո, երբ մենք մինչ պատերազմ աշխատում ենք հուշագրով քարվաճառի հետ եւ այնտեղի երեխաներին բերում ենք մեզ մոտ ճամբարի, տարբեր այցելությունների մեր երեխաներին ենք տանում, որպեսզի իրենք իմանան եւ հայրենիքի տարբեր անկյունները տեսնեն, այդ երեխաների մոտ բազմաթիվ հարցեր կային եւ հարցը հետեւյալն էր հիմնականում. արդյոք թուրքը մեր մեջ չէ, արդյոք մենք չենք մեր այսպես կոչված թշնամին, անկախ նրանից, թե մենք դրանք անվանենք թուրք, թե ոչ, հասկանալի է, որ իրեն քաղաքակրթության հետ բացարձակ հակադրող այդ էթնոսը, որը բացարձակ մարդատյաց է, որի համար քրիստոնյաները թշնամիներ են եւ առաջին ոչնչացման ենթակա ազգը հայն է, չի կարող որևէ կերպ եւ չպետք է ընկալելի լինի այդում եւ միջազգային հանրության համար, եւ այսօր մենք արդյոք բավականաչափ աշխատանք ենք տարել, որպիսի անգամ երիտասարդները իմանան ինչ է քաղաքակրթությունը, ինչ է իրավունքը, որն է մեր ազգի իրավունքը, եւ այդ ամենը չունենալով մեծահասակների մեջ, ինչպես մենք կարող ենք այդ նյութը ճիշտ տրամադրել եւ մատուցել երեխային, որն անգամ չի հասկանում իր հարևանի դռան չափը, նույնպիսին ինչպեսին իրենցը, եւ արդյոք նրանք վազքով կարող են այդ դռնից դուր գնալ, այսինքն մենք որքան էլ թվում է պարզունակ ենք խոսում, բայց մենք այդպիսի հմտությունների կարծիքներ են պարզապես հնչեցնում ենք, եւ մենք այդպիսի հմտությունների մակարդակի վրա ենք, դա չափազանց պրիմիտիվ է, ուղղակի եւ անհանդուրժելի է, որովհետեւ եթե երեխաներն ունեն անկալունակության այդպիսի մակարդակ, որպեսզի իմանան ինչ է թշնամին, դրան տալ անուն եւ այլն եւ այլն, եւ հատկապես երբ դիվայնացնում ես թշնամուն, դա կարող է երեխային բերել միայն բացասականը, որովհետև երեխան չունի այնպիսի կյանքի հմտություններ, որպեսզի կարողանա վերլուծել եւ ինքնուրույն որոշումներ կայացնել։ Սա նշանակում է, որ երեխաները պետք է դրան պատրաստել։ Արդյոք մենք կարծում ենք, որ պետք է երեխաներին պատրաստել մշտնջենական պայքարի, միանշանակ մենք համոզված ենք, բայց դրա համար ուղղակի ասել, որ նա կրկնի ինչ-որ խորհրդանշական երևակայական բառեր, ամենևին որևէ դրական ազդեցություն ունենալ չեն կարող, անկախ նրանից, որ հասարակության մեջ է դա, դա այնպես չէ, որ միայն մեզ մոտ է, այսինքն մենք դեռ ամենափոքրն ենք, որ այդպիսի խնդիրներ կարող ենք ունենալ, եւ մյուս կողմից էլ պետք է հասկանալ, ինչպիսի աշխատանք անենք այսօր, որպեսզի վաղը նման իրավիճակների մենք չհանդիպենք, բայց որ երեխաների հետ այսօր եւս պետք է կատարել են հոգեբանական աշխատանքը, որն անգամ չի կատարվել պատերազմից հետո տուժած անձանց, նրանց ընտանիքների հետ, վերջապես զոհերի եւ այլն, փաստ է, մենք անգամ չենք տալիս մարդկանց հատուկ կարգավիճակ աշխատելու, ինչ երեխաների քարոշչական կամ կրթական աշխատանքի մասին է խոսքը։ Կարին է, երեխաների անվտանգությունը նույնքան պարտադիր է, պահանջված է, որքան երկրի անվտանգությունը, չէ՞, որ նրանք են մեր ապագան։ Եթե
ամեն անգամ տարբեր մարդիկ տարբեր առիթներով ասում են, որ երեխաները մեր ապագան են, չէ՞։ Այո, երեխաները մեր ապագան են, այո, այո, չէ, լավ են անում, ես բացասական առումով չեմ ասում, ուզում եմ հիշել, որ երեխաներն իսկապես մեր ապագան են, և այսօրվա ծնված երեխան 20 տարի հետո կարող է ինչ-որ պաշտոնյա լինել, ինչ-որ գիտնական, արվեստագետ, այսինքն յուրաքանչյուր երեխան, որը ես համոզվել եմ, որ ծնվում է անհատականություն, և մենք կարող ենք նրա մեջ ձևավորել այն հատկանիշները, որոնք վաղը դառնալու են հասարակության համար կարևոր մարդու բնավորության գծեր, մենք պետք է շատ զգուշ վարվենք այս հարցի շուրջ, այսինքն այո, երեխաների անվտանգությունը երկրի անվտանգությունը, և որպեսզի մենք ունենանք անվտանգ ապահով երկիր, մենք պետք է առողջ, հոգեբանորեն առողջ երեխաներ ձևավորենք։ Իսկ բացասական ֆոնի մեջ դա դժվար է, հավատացեք մեզ, հաճախ են քննադատում, դուք քիչ առաջ նշեցիք, որ ես անընդհատ մշակույթի մասին եմ գրում, երբեմն անձամբ ենթարկվում եմ մշակույթը հայկական խոհանոց, այսինքն այն ինչ որ հայկական եք դուք համարում և իրոք այդպիսին է, պարզապես մատուցման ձևն է ձեր։ Այո, ես այլ բան էի ուզում ասել, որ ես շատ հաճախ անձամբ ենթարկվում եմ քննադատությունների, որ չեմ խոսում քաղաքական խնդիրների մասին, բայց եթե ես աշխատում եմ երեխաների հետ, առաջին բանը, որ պետք է անեմ, զերծ մնալ, արտահայտություններ անել քաղաքական խնդիրների մասին, անկախ նրանից, որ ես ունեմ իմ անձնական կարծիքը, տեսակետը, յուրաքանչյուրս ունի, Նարեն ունի իր տեսակետը, քաղաքապես մենք ունենք մեր դիրքորոշումը, ընտրություններին մենք գնում ենք և ընտրում ենք այն մարդկանց, որոնց մեջ տեսնում ենք, պատկերացնում ենք երկրի քաղաքական ապագան, բայց մենք պարտավոր ենք առավելագույնս զերծ մնալ այն թեմաներից, որոնք կարող են ընկնել երեխաների աչքերով, որոնք հետևում են մեր էջերին։ Մենք պարտավոր ենք առավելապես զերծ մնալ, կարծիք հայտնելու մեր անձնական տեսակետի մասին քաղաքական դաշտում, երբ մենք աշխատում ենք երեխաների հետ, և ցավոք սրտի շատ մանկավարժներ այս կանոնին չեն հետևում, դա ոսկե կանոն է առհասարակ մանկավարժության մեջ ոչ միայն Հայաստանում, որովհետև երբ դու ձևավորում ես առողջ հոգեբանությամբ երեխա, դու պետք է նրան ուղորդես ունենալ սեփական կարծիքը, իսկ սեփական կարծիք երեխան կարող է ունենալ, երբ նրան մատուցում ես պատմությունը, մշակույթը, լեզուն և բնամիջավայրը առողջ պայմաններում, այսինքն հիմքերը տալիս ես, որպեսզի այդ վրա կարողացեք ինքը։ Հավատացեք, այն երեխաները, որոնց հետ մենք աշխատել ենք, մենք արդեն արդյունքները տեսնում ենք, նրանք ամեն տարի նոր հաջողություններ են գրանցում, և 8 տարի առաջ աշխատած երեխաները այսօր արդեն ուսանողներ, նրանք այսօր արդեն որոշակի դեր ունեն, արվեստագետներ են, նոր սկսնակ արվեստագետներ են, բայց իրենց դերն ունեն արդեն, իրենց միջավայրում։ Կան ուսանողներ, որոնք միջազգային տարբեր հարթակներում գիտությամբ են զբաղվում։ Այո, մեր պարծանք կամավորները։ Այո, այո, և իհարկե երեխան չի հասնի հաջողության, եթե նրան ներարկես քո անձնական կարծիքը, դու պետք է զերծ մնաս, և շատ կարևոր է, անչափ կարևոր է, որ երեխային նույնիսկ պատմությունը մատուցելիս դու ներկայացնես չեզոք տեսանկյունից, ոչ թե անընդհատ սա ճիշտ է, նա սխալ էր, մենք օտար մշակույթների մասին ենք խոսում, բայց երբեք կարծիք չենք հայտնում, թե օրինակ ռուս-ուկրաինական պատերազմով է ճիշտ, ասում ենք, որ փաստը սա է, այո, երեխաները հարցնում են, այո, այնտեղ խնդիր կա, բայց դա մենք չենք կարող վերլուծել, որովհետև մենք քաղաքագետ չենք օրինակ, և երեխային թողնում ես իր մեջ ձևավորելու սեփական կարծիքը, բայց ամենակարևոր բանը, որ մենք իսկապես անում ենք, երեխային տալիս ենք այն մաքուր պարս, առանց քաղաքականացված թեմաների մշակույթը, որը նրանք պետք է ճանաչեն, և թանգարանները, որոնց հետ մենք համագործակցում ենք, հիմնականում այն թանգարանները, որտեղ երեխան ճանաչում է մեր մշակույթը, Շենգավիթի հնավայր, Էրեբունի պատմամշակութային արգելոց հնավայրը, Մեծամոր ենք շատ հաճախ այցելում, Սարդարապատ ենք այցելում, երեխաները սովորում են առանց դասագրքի։ Իսկ այդ այցելում քանով են մատչելի լինում, նկատի ունեմ այն տոմսերը, որոնք վաճառվում են, և եղել են նույնիսկ դեպքեր, որ փառատոների ժամանակ այդ տոմսերը կրկնակի կամ եռակի են դառնում։ Այն միջոցառումները, որոնք մենք կազմակերպում կամ որոնց մենք մասնակցում ենք, դրանք միշտ բացարձակապես անհատույց են։ Ավելին, իհարկե, երբ ծնողները ցանկանում են երեխաներին տարբեր միջոցառումների տանել և այլն, հատկապես հաշվի առնելով, որ այս տարի մեր կենտրոնի 50-ամյակն է, և բոլորը նախաձեռնողականություն են ցուցաբերում, հատկապես ծնողական համայնքի, ինչի համար մենք շատ ուրախանում ենք և ինչի համար շնորհակալ ենք, միևնույն է, դրանք չեն կարող լինել կենտրոնի շրջանում
շրջանակներում մենք միշտ աշխատում ենք այդպիսի շրջանակներում, որոնք չպետք է երեխայի համար կամ նրա ծնողի համար ունենա լրացուցիչ ֆինանսական բեռ։ Մյուս կողմից էլ իհարկե հասկանալի է, որ արդյոք այն միջոցառումները, որոնք կազմակերպվում են գումարով եւ տարբեր տեղերից երեխաներ են այցելում, արդյոք այդ գումարի արժանի են կամ արդյոք այնտեղ երեխաներին մատուցում են այն նյութը, որը նրանց համար անհրաժեշտ է։ Սրանք կարևոր խնդիրներ են, որոնք պետք է լինեն պետության վերահսկողության ներքո։ Եվ քանի որ մեր ժամանակը ինձ հուշում են արդեն մոտենում է ավարտին, հարցեր շատ կան երեխաների թեմայի հետ կապված, կարծես այս քաղաքական եւ COVID-ի հետ կապված այս իրավիճակը մի փոքր ետ են գցել այս նման հաղորդումները, նույնիսկ մենք եթե հիմա քաղաքական կամ իրավական հարցերից խոսենք, հեռախոսազանգեր էլ հնարավոր են ունենանք, բայց հիմա տեսնում ենք, որ նույնիսկ ուղիղ եթերում մեր երեխաների մասին խոսելը ինչ որտեղ արդիական չի համարվում, բայց մենք գտնում ենք, որ պետք է խոսել մարզերի երեխաների եւ մայրաքաղաքային, քաղաքային երեխաների մեջ ո՞րն է տարբերությունը։ Առաջին հերթին իհարկե դրանք հնարավորություններն են։ Սարսափելի է գիտակցել, որ մեզ մոտ մինչ օրս էլ չկան հավասար հնարավորություններ այս փոքրիկ գեղեցիկ այս հիանալի երկրում, յուրաքանչյուր գյուղական համայնքում, եւ դա պետք է լիներ միանշանակ։ Երեխաները պետք է առաջին հերթին ունենան բացարձակ ամբողջական հնարավորություն ստանալու ոչ ֆորմալ կրթություն առաջին հերթին սահմանամերձ գյուղում, ավելին քան մայրաքաղաքում, որովհետև մայրաքաղաքում միևնույն է հնարավորությունը ստեղծվելու է ինքնաբերաբար։ Եվ որքան էլ մեր ջանքերը տեղ են հասնում, որովհետև մենք եւ այցել փոխադարձ այցելություններ ենք անում եւ կազմակերպում ենք միջոցառումներ տեղերում, միևնույն է դա պետք է լինի ամբողջապես կազմակերպված եւ դա պետք է լինի տեղական ինքնակառավարման մարմինների ուղիղ ամենօրյա պարտականությունը։ Եվ այստեղ է գալիս, երբ ասում են ապագան, են ասում ենք ոչ, երեխաները մեր ներկան են, դուք այսօր պետք է կարողանաք երեխաներին տեսնել, որպես ձեր կարևորագույն նպատակ, հակառակ դեպքում կունենաք մեզ նման սերունդ, որը չեմ կարծում, որ առանձնապես պիտանի է մեր հայրենիքին։ Ուստի պետք է հասկանալ, ինչ ենք մենք կարող այսօր անել, որպեսզի այդ փոքրիկ, այդ գողտրիկ համայնքներում մենք կարողանանք ունենալ երեխաների համար հավասար հնարավորություններ։ Ինչ կավելացնեք, Կարինե։ Շատ լավ կլիներ, եթե տարբեր համայնքներում նորից վերականգնեին այն մշակույթի կենտրոնները, որոնց շինությունները քանդված են, ոչինչ չի արվում։ Այո, գիտեք, հետաքրքիր է, բայց համայնքներից մեկում միջոցառում եղավ, որի ժամանակ մնջախաղի դերասանի հրավիրեցինք, այլ ֆորմատի միջոցառում էր, կապ չուներ մեր կենտրոնի հետ, բայց ես տեսա, թե ինչպես երբևէ թատրոն չայցելած երեխան ինչպիսի հուզմունքով եւ իսկ արցունքով աչքերով հետեւում մնջախաղի դերասանի խաղին, եւ հետո զարմանքով եւ ափսոսանքով նա թե ինչպես դերասանը հեռացավ։ Երեխաները արվեստի հետ շփվելով ավելի մաքուր են, ավելի պարզ են, ավելի ազնիվ են եւ հավատացեք, ավելի հայրենասեր են, եւ նրանց պետք չի լրացուցիչ քարոզներ, լրացուցիչ լոզունգներ, թե ինչ պետք է անել հայրենիքը պաշտպանելու համար։ Երբ երեխան շփվում է արվեստի ու մշակույթի հետ, նա անպայման կապված է իր հողին, իր հայրենիքին, նա ունի պատասխանատվություն եւ սահմանի հանդեպ եւ ազգի հանդեպ։ Դրա համար շատ-շատ կարեւոր է եւ շատ ցանկալի է, որ կարճ ժամանակում մենք կարողանանք վերականգնել բոլոր համայնքներում, քանդված շենքերում լինեմ, բայց երեխան պետք է շատ-շատ փոքր քայլերից սկսի հաղորդակցվել մշակույթի հետ։ Եվ դա կնպաստի, որ նրանք դուրս գան այդ համացանցից, այդ Եվ միևնույն է, մենք ձեզ ենք շնորհակալ, որովհետև անկախ նրանից, թե որքան է ուշադրությունը որևէ մեկի այս ոլորտում, իսկ ոչ ոք ուշադրություն դրան չի դարձնում, դուք միշտ բնականաբար այս ոլորտի կողքին եք, եւ ես համոզված եմ, որ ձեր պայքարը, ինչպես եւ մերը, մի օր անպատճառ բերելու է այդ երջանիկ, ճիշտ եւ կարեւոր է հետաքրքիր երեխաներին։ Ինչ խորը կտակ մայրիկներին, ծնողներին այս ամառային արձակուրդների ընթացքում, ինչպես կարողանան ամեն դեպքում ուշադրության կենտրոնում հասցնել պահել իրենց երեխաներին։ Առաջինը պետք է ճիշտ ընտրեն, հասկանալով, որ անկախ իրենց նախասիրություններից պետք է հաշվի առնել նախ եւ առաջ երեխայի նախասիրությունները, եւ անվտանգ միջավայրը, դա կլինի շրջապատի տեսանկյունից, դա կլինի տեղեկատվության տեսանկյունից, եւ միշտ խորհրդակցել առնվազն մասնակիցների հետ, որովհետեւ չի կարելի երեխաներին առանց հատուկ աջակցության փորձել ինչ ուզում է ստանալ։ Այնպես որ եթե ցանկություն լինի, մենք կարող ենք առնվազն աջակցել ծնողներին, որպեսզի նրանք անեն ճիշտ ընտրություն։
Յուրաքանչյուր ամսվա վերջին շաբաթը պետական թանգարանները անվճար են։ Խորհուրդ եմ տալիս բոլոր ծնողներին այդ օրերին վերցնել բալիկներին եւ այցելել թանգարաններ։ Ես վստահ եմ, որ ծնողների մոտ էլ է փոփոխություն լինելու։ Մենք ունենք ֆանտաստիկ թատրոններ, ընտիր ներկայացումներ, յուրաքանչյուր 5-7-ի հիմա գովազդ եմ անում, բայց եթե թույլ տաք, Մնջախաղի թատրոնում ներկայացումներ են եւ հաճախ նրանք ունենում են հենց մանկական ներկայացումներ, դրերի գյուտին նվիրված գիրք ծաղկանց ներկայացումը, որ պարտադիր պետք է բոլորը դիտեն։ Տոմսերն էլ բավականին մատչելի են, ես խորհուրդ եմ տալիս, հորդորում եմ բոլոր ծնողներին երեխաների հետ գոնե ամառվա ընթացքում մեկ անգամ այցելել որևէ ներկայացում։ Ամեն դեպքում մենք հորդորում ենք ծնողներին զբաղվել իրենց երեխաներով։ Եվ սոցիալական ցանցերին կտեսնեմ, որ շատ անվճար միջոցառումներ են լինում։ Այո։ Անպայման մշակութային միջոցառումներին այցելել, պատկերասրահ, ցուցահանդեսներ եւ երեխաների հետ շատ ժամանակ անցկացնել Երևանի տարածքում բնության գրկում Հրազդանի կիրճ թողիչտեն։ Շնորհակալություն եմ հայտնում մեր հաղորդումը մոտեցավ ավարտին։ Կարծում եմ թեման բավականին ինքը լայն է, որ խոսենք շատ, կխոսենք այսօր այսքանով, եզրափակենք մեր հաղորդումը։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։